Հարգելի դիտողներ, միջ տեսանյութին անցնելը խնդրում ենք սեղմել like և բաժանորդագրվել մեր ալիքին։ Անհապաղ ճանաչեք Լուգանսկի և Դոնեցկի անկախ հանրապետությունները և նույն փաթեթով էլ Արցախի անկախ և ժողովրդավարական հանրապետությունը և տվեք միջազգային նոր իրավունք, որից հետո էլ առանց վախենալու ձեր դաշնակից Ռուսաստանին կոչ արեք ճանաչելու Արցախը, ինչպես որ Լուգանսկը և Դոնեցկը ճանաչեցին։ Հարգելի բարեկամներ, ահա այսպիսի աղմկահարույց հայտարարությամբ է հանդես եկել Ռուսաստանի Դաշնության պետդումայի պատգամավոր Վլադիմիր Ժիրինովսկին։ Ներկայացնենք նրա հայտարարությունը ամբողջությամբ։ Դուք հայերդ պետք է սովորեք ձեր իրավունքների համար պայքարել առաջինը։ Արեք առաջին քայլը, քանի ձեզ համար բացառիկ շանս է ընձեռվել, իսկական ժամանակն է 30 տարի ուշացնելուց հետո։ Իսկ եթե Հայաստանը չի ճանաչում Արցախի անկախ հանրապետությունը, ուրեմն Արցախի ժողովուրդը իրավունք ունի անկախանալու և Հայաստանից և Ադրբեջանից, միանալով Ռուսաստանին։ Ռուսաստանը աստիճանաբար դուրս է մղում Թուրքիային Արցախի հարցի կարգավորման գործընթացից, դաշնակցային համագործակցության պայմանագիր կնքելով Ադրբեջանի հետ։ Իսկ Հայաստանը հայտարարում է, որ Թուրքիայի հետ կարող է բանակցել առանց երրորդ կողմի, այսինքն առանց Ռուսաստանի միջնորդության։ Սա ի՞նչ է նշանակում, Հայաստանն էլ Ռուսաստանին է դուրս մղում Թուրքիայի հետ հարաբերությունների կարգավորման գործընթացից։ Ցանկացած սխալ որոշումից և սխալ արտաքին քաղաքականության հետևանքով Ադրբեջանը առաջ է շարժվում և բարենպաստ դիվիդենդներ է շահում։ Իսկ այս գործընթացների մեջ Հայաստանը չի շահում ոչինչ։ Դրա համար ևս մեկ անգամ կոչ եմ անում հայաստանյան իշխանություններին ճանաչել Արցախը, Լուգանսկը և Դոնեցկը մեկ փաթեթով։ Այս պահին ես կարծում եմ, որ ավելի հարմար տարբերակ դուք չունեք։ Հարգելի բարեկամներ, նշենք, որ Լուգանսկի և Դոնեցկի անկախության ճանաչման կապակցությամբ ուղերձ է հղել Արցախի նախագահ Արայիկ Հարությունյանը։ Նա մասնավորապես ասել է. «Ազգերի ինքնորոշման և սեփական պետություն կառուցելու իրավունքը անխախտելի է յուրաքանչյուր ժողովրդի համար և հանդիսանում է միջազգային իրավունքի հիմնարար սկզբունք. Անկախ պետության կերտումը և նրա միջազգային ճանաչումը հրամայական է դառնում հատկապես գոյաբանական վտանգների ներքո, քանի որ այն բավականին ազդեցիկ ու քաղաքակիրթ միջոց է արյունահեղության և մարդասիրական աղետի կանխարգելման համար», ասված է հաղորդագրության մեջ։ Նշվում է նաև, որ Արցախի հանրապետությունը տասնամյակներ շարունակ պայքարում է իր ազատության, անվտանգության ու պետականակերտման համար և ստիպված է եղել բազմիցս անցնել ծանր փորձությունների ու ցեղասպան գործողությունների միջով։ Ուստի համոզված ենք, որ Արցախի հանրապետությունը, որը ունի համապատասխան պատմական, քաղաքական, իրավական ու բարոյական անվիճարկելի հիմքեր, վաստակել է իր ինքնիշխան պետության միջազգային ճանաչումը։